Բարև ձեզ հանրայինի եթերում լուրերի թողարկումն է, տաղավարում աշխատում է Լիլիթ Դանիելյանը։ Նախագահ Արմեն Սարգսյանի հրամանագրով զինված ուժերի գլխավոր շտաբի պետի առաջին տեղակալ Տիրան Խաչատրյանը ազատվել է պաշտոնից։ Հրամանագրում ասվում է, հիմք ընդունելով վարչապետի առաջարկությունը համաձայն Սահմանադրության 133-րդ հոդվածի առաջին մասի, նաև զինվորական ծառայության և զինծառայողի կարգավիճակի մասին օրենքի 40-րդ հոդվածի 3-րդ մասի Տիրան Խաչատրյանին ազատել Հայաստանի Հանրապետության զինված ուժերի գլխավոր շտաբի պետի առաջին տեղակալի պաշտոնից։ Արցախում ռուս խաղաղապահները 27 դիտակետում իրականացում են իրավիճակի շուրջօրյա մշտադիտարկում։ Ռուսաստանի Դաշնության պաշտպանության նախարարությունը տեղեկացրել է, որ հրադադարը պահպանվում է շփման գծի ամբողջ երկարությամբ։ Հրադադարից հետո Արցախի է վերադարձել 52700 մարդ։ Մարդասիրական ականազերծման կենտրոնի ինժեներասակրավորները չպայթած զինամթերքից մաքրել են 1491 հեկտար տարածք, 462 կիլոմետր ճանապարհ, 1467 բնակելի շինություն, վնասազերծել 24891 պայթյունավտանգ առարկա։ Ռուսական խաղաղապահ զորախմբի պատասխանատվության գոտում հնարավոր միջադեպերի կանխման ջանքերը համակարգելու համար գործակցում են Հայաստանի և Ադրբեջանի զինված ուժերի գլխավոր շտաբների հետ։ Պատերազմի ամենածանր օրերին Արցախի հանրապետական հիվանդանոցը անխափան աշխատեց, կյանքեր փրկեց անգամ այն ժամանակ, երբ հիվանդանոցը հրթիռակոծվեց։ Կադրերում երևում է ինչպես են թիկունքում սպիտակ բանակի նվիրյալները վիրահատում սահմանում վիրավորված մեր զինվորներին։ Ռումբերի պայթյունների տակ անգամ նշտարը վայր չեն դնում։ Մայ Խաչատրյանն է պատմում։ 44 օր 24 ժամ առանց աչք փակելու Արցախի սպիտակ բանակը հենց այստեղ պայքարում էր վիրավորների կյանքի համար։ Հանրապետական բուժ կենտրոնից վիրավորները դուրս են գրվել, բայց նրանցից շատերը դեռ հսկողության տակ են։ Սաղչիկը Ալոնան է, ռենտգեն տեխնիկա, այնքան էր հոգնած, գիշերվա ժամը 4-ն էր, ձերքին հեռախոս էր այն ժամանակ, այնքան էր հոգնած, որ չէր զգում ոչ մի բան։ Հեռախոսը հանեցի, ձերքին պիչենի դրնեցի։ Ադրբեջանի հարձակումից շատ չէր անցել, բուժ կենտրոնը բերվեց բարձր պատրաստության։ Բուժօգնության համար առանձնացվեցին ամենաանվտանգ տարածքները։ Քաղաքապաշտպանության շտաբը ղեկավարում էր հիվանդանոցի գլխավոր բժիշկը։ Բացի այս հիմնական մասնաշենքից եւս կրկին ունենք բավականին մեծ տարածք ոչ միայն այստեղ, որ մյուս մասնաշենքի էլի զորոյական հարկում 44 օրվա ընթացքում մենք 2-3 անգամ այս մուտքը օգտագործեցինք, հաշվի առնելով, որ ունենք մեծ քանակի վիրավորումներ։ Նախ գնահատել են վիրավորների վիճակը, հետազոտել, ապա արագ կողմնորոշվել, որ վիրավորին որտեղ բժշկական ինչ միջամտություն ցուցաբերեն։ Առաջին զննումը կատարվում էր այստեղ, գնահատում ենք վիճակը, Արցախի եւ Հայաստանի առողջապահության նախարարությունների միջև համագործակցումը շատ բարձր մակարդակի վրա էր եւ իրոք եթե այդ փոխհամագործակցումը չլիներ, մեր աշխատանքի արդյունքների որակը վստահաբար կարող եմ ասեմ այդպես չէր լինի, ինչ որ ունենք։ Արցախի սպիտակ ջոկատն անընդհատ համալրվել է, բժիշկներ են ժամանել նաև արտասահմանից։ Վիրահատություններն արվել են անգամ վիրակապարանում։ Վիրավոր մոր տղան Մոնթեն հենց այստեղ է ծնվել։ Վնասվածքաբանը ապշած է տղաների տոկունությունից, հիշում է ինչպես էին ափսոսում, որ վիրավոր են ու չեն կարող շարունակել մարտը։ Փորձում էին հնարավոր բոլոր ճանապարհներով շրջանցել մեր ցուցումները եւ անմիջապես առաջնագից վերադառնալ։ Այդ աշճանի ու մի ձեն չէր լուծում տղերքից։ Դա ավելի է ոգևորում ու մենք իրավունք չունենք ինչ որ մենք ինչ որ մեզ ուրիշ ձևի պահենք էլի։ Բժիշկը հիշում է բոլորին, օրինակ բերում Սիրիահայ կամավորականին։ Երևան տեղափոխվելիս Շուշիի մոտ փախել էր շտապ օգնության մեքենայից ու առաջնագից վերադարձել։ Ցավոք թշնամին հաջորդ կրակոցով չէր վրիպել։ 2 մետր հասակով հայրենասեր զինծառայողը էլ հետ չեկավ։ Չեմ էլ ուզում առանձնացնել ինչ որ մեկին, որովհետև իրոք հերոսներ են։ Արցախի բժիշկները զենքերը ցած չեն դնում։ Սահմանին զինվորը գիտի, թիկունքում սպիտակ բանակն է, իրենք առավել ապահով են։ Մայա Խաչատրյան, Արտակ Գևորգյան, լուրեր։ Մեր հաջորդ ռեպորտաժը պատմություն է մարմնով ու հոգով կոփված հայ երիտասարդի մասին։ Հայրենի Հաղարծին գյուղում Հախվերդյանները տան մի անկյունը մասունքի պես են պահում։ Ամեն ինչ այնպես է, ինչպես թողել էր Ալիկը, բանակ մեկնելուց առաջ։ Ասած վրցիններին էլ ներկեր են, ասած ոնց թողնեմ, հենց եք թողել, ոչ մի բանի ձեռ չտաս, որ հետ գամ, ես ինքս շարունակեմ, նորից տենց էլ պահել եմ մինչև հիմա։ Նկարակալին վերջին գործն էր Մոնթեի նկարը, ավարտել էր զինվորական ծառայության մեկնելուց մեկ օր առաջ 2020-ի օգոստոսի 8-ին։
Հաղարծին գյուղի Հախվերդյանների ընտանիքի միակ տղայի ստեղծագործություններն ու իրերը տանը ամենուր են, բայց այս մի սենյակը թանգարան է հիշեցնում։ Երաժշտական գործիքներ, փայտաշեն աշխատանքներ, գեղանկարներ, ներաշխարհի ողջ գունապնակով։ Գերազանցությամբ է ավարտել Դիլիջանի գեղարվեստի դպրոցը, վրձնած գործերը հասել են տարբեր երկրներ, խոսուն են սեղանին խնամքով շարված տասնյակ մրցանակները։ Շահամբելյանի անվան դպրոցից ուղարկել են Երևան, այնտեղ ինքը առաջ տեղաբերնել։ Ներկայացել են Ֆինլանդիայում իր այս նկարը երեխու պատրաստած, առաջի տեղաբերնել եւ այնտեղից ուղարկել են Ալիկին կարմիր դիպլոմ, իր նկարների ցուցահանդեսն ա եղել Մոսկվայում։ Հրապուրված էր նաև արևելյան մարտարվեստով, որ ուժեղ լիներ ոչ միայն հոգով։ Այս մարզական գործիքն էլ ինքն է պատրաստել։ Թումո հաճախելուց հետո էլ գլխում պտտվում էր թռչող սարքեր պատրաստելու միտքը, հիշում է հայրը։ Բազում նախասիրություններից ընտրեց ճարտարապետի մասնագիտությունը։ Ասավ ես պետք է ճարտարապետ դառնամ եւ շենքեր կառուցեմ, մեր Հայաստանին պիտանի մարդ դառնամ։ Ասավ պապ, ես պետք է թռչող սարքեր էլ սարքեմ Հայաստանի մեր վայրենու համար։ Ինքը ավարտել է Թումոն, ինքը ֆիզիկայից էլ էր շատ ուժեղ։ Ընդունվել էր ճարտարագիտական համալսարան, բայց ուսումից առաջ նախընտրեց կատարել պարտքը հայրենիքի հանդեպ։ Մոտ 1.5 ամիս անց առաջնագծի մարտիկ էր, աննահանջ ու անվաղ։ Կամավորական ընկերները զարմացել էին նորակոչիկների խիզախությունից, պատմում է հայրը։ Վերջին անգամ զանգել է հոկտեմբերի 10-ին։ Տանը մասունքի պես են պահում Ալիկի արյամբ ներկված զինգրքույկը, ճակատում թղթի փոքր կտորների վրա արված ճեպանկարները եւ թշնամու արկիմի բեկոր իր փորագրությամբ։ Գրված է Ալիկ Դավիթի Հախվերդյան, հեռավորությունն է 6-ից 7 մետր, 10-րդ ամսին ա եղել։ Այս իր աստորագրությունն է եւ այստեղ գրած է երկու տեղ գրած է թուրք։ Հաղարծին գյուղի դպրոցի թանգարանի աչքի զարնողիրը Ալիկի պատրաստած 115-ամյա դպրոցի հին շենքի փայտակերտ մակետն է։ Դասարանում էր, որտեղ սովորել է, հիշատակ է թողել։ Մի քանի օր առաջ դասարան երեխաները հավաքվեցին, նստեցին ամեն մեկը իր տեղում, Ալիկի տեղը, ասացին մենք բոլորս կնստենք Ալիկի տեղ, որ Ալիկին բացակա չդնենք։ Բացակա չեն դնում նաև մյուս նահատակներին։ Ունենք նաև 3 զոհված շրջանավարտներ՝ Նվեր Գուլինյանը, Մանվել Մանուչարյանը եւ Արսեն Հախվերդյանը, որոնց հիշատակի համար թանգարանի մի անկյունը կնվիրենք նրանց։ Որդու պատրաստած նետո աղեղը Ալիկի հայրը դժվարությամբ էր պահում ձեռքում, ասում է ռազմիկի ոգի ուներ։ Սիրում էր, ասել ողսի պետք է գնամ սրանց։ Քաջինետն արձակվեց դեպի անմահություն։ Գայանե Թամամյան, Վահե Թամամյան, լուրեր։ Այժմ այլ թեմաների մասին մարտի 1-ից մեր երկրում կորոնայի դեմ պետպատվերով կպատվաստվեն նախ ռիսկային խմբի քաղաքացիները, այնուհետև ուսուցիչները, սպասարկման ոլորտի աշխատողները։ Չի բացառվում, որ վճարովի պատվաստում իրականացնեն նաև մասնավոր ընկերությունները։ Թեև կորոնավիրուսը Հայաստանում զգալիորեն նահանջել է, երրորդ ալիքի բռնկման հավանականությունը մասնագետները չեն բացառում, ավելին դեռ հունվարին էին սպասում։ Հնարավոր նոր բռնկումները կանխելու նպատակով մարտին կսկսվեն քովիդի դեմ պատվաստումները։ Պատվաստման ենթակա առաջին ռիսկի խմբում ընդգրկված անձինք են փակ հաստատությունների բնակիչները, քրոնիկ հիվանդները, տարեցները եւ բուժանձնակազմը։ Իհարկե այդ պատվաստումները հիմնականում առաջնահերթ լինելու են ուղղված բուժաշխատողներին, ովքեր որ աշխատում են կովիդ հիվանդանոցներում, ովքեր որ առավել վտանգված են վարակման ենթարկվելուն, դրա համար մեր որոշումն է եղել, որ անպայման առաջնահերթ բուժաշխատողներին պետք է պատվաստենք։ Աշխարհի շատ երկրների կողմից դրական գնահատականի ու հավանության արժանացած ռուսական Սպուտնիկ V-ն Հայաստանում կիրառվող առաջին պատվաստանյութը կդառնա, բայց առաջին խմբականակը ընդամենը 15,000 դեղաչափ կկազմի։ Հանրապետության մյուս բնակիչներին նույնպես պատվաստանյութով ապահովելու համար միջնորդ COVAX Facility ընկերության հետ մեր երկրի կառավարության բանակցությունները շարունակվում են։ Շատ սերտ աշխատում ենք մեր գործընկերների հետ միջազգային, որպեսզի կարողանանք հնարավորինս շուտ որակյալ եւ արդյունավետ աշխատող վակցինան բերենք Հայաստան։ Ռուսական Սպուտնիկ V-ից հետո Հայաստան ներկրվող հաջորդ պատվաստանյութը հավանաբար կլինի անգլիական արտադրության AstraZeneca-ն։ Իդեպ այս պատվաստանյութը վերջին շրջանում միջազգային մամուլում ամենակննարկվածն է։ Կարծիքներ կան, թե այն արդյունավետ չէ։ Նման մտահոգություններ նաև մյուս պատվաստանյութերի հետ են կապված միշտ հնչում։
Առողջապահության նախարարությունն իմունիզացիայի խորհրդատվական խմբին խնդրել է ևս մեկ անգամ ուսումնասիրել այս պատվաստանյութի հետ կապված բոլոր հարցերը։ Լրացուցիչ խորհրդակցություններ են անցկացվել առողջապահության համաշխարհային կազմակերպության հետ։ Ես դրա հանգումը միանշանակ մեկն է, որ պետք է անել այդ քայլին գնալ եւ ձեռք բերել AstraZeneca-ն, որովհետև ինքն ապացուցել է իր արդյունավետությունը։ Այս պարագայում նայում ենք ոչ թե որ մի փոքր տոկոս ինքը կարող է հնարավոր է վարակվի, այլ այն, որ այս պատվաստանյութերը, որոնք որ մենք բերելու ենք Հայաստան, իրենք նվազեցնում են ծանր դեպքերի եւ մահվան դեպքերը, ոչ թե նվազեցնում են, այլ կարելի ասել բացառում են։ Եվս մեկ պատճառ թե ինչու են մասնագետները ամեն դեպքում այս պահին AstraZeneca-ն գերադասել օրինակ Pfizer-ից։ Փոխնախարարը բացատրում է, որ այս պատվաստանյութի պահման պայմաններն են ավելի պարզ, քան մյուսներինը։ Հաջորդ գործոնը գինն է։ Հայաստանն այն երկրներից է, որ ամբողջ բնակչությանը պատվաստանյութով ապահովել չի կարողանա, եւ աշխարհում այդպիսի երկրները քիչ չեն։ Չի բացառվում, որ մինչև պետպատվերով առաջարկվող առաջին խումբ պատվաստանյութը հասնի Հայաստան, մասնավոր ընկերությունները սկսեն վճարովի պատվաստանյութեր առաջարկել։ Դրանց գինը կարող է տատանվել 4-ից 50 եւ ավելի դոլարին համարժեք դրամի սահմանում։ Բոլոր երկրները ցանկանում են հնարավորինս շուտ արագ բերել, բայց արտադրության ծավալները շատ չեն ամբողջ աշխարհով եւ շատ քիչ քանակի պատվաստանյութեր արտադրվում։ Ինչ վերաբերում է պետպատվերով պատվաստումներին, ռիսկի խմբերից հետո երկիր մտած հաջորդ խմբականակը բաժին կհասնի ուսուցիչներին, սպասարկման ոլորտի աշխատակիցներին, մարդկանց, որոնք աշխատանքի բերումով ամենաշատ շփումներն են ունենում եւ հետեւաբար գտնվում են բարակման մեծ ռիսկի տակ։ Ռուզաննա Վարդերեսյան, Էդմոնդ Հակոբյան, լուրեր։ Արմավիրի մարզում նախադպրոցական հաստատությունների շենքերի կառուցման վերակառուցման 26 ծրագիր է հաստատվել։ Շինարարությունը ակտիվորեն շարունակվում է հիմնականում պետություն համայնք համաֆինանսավորմամբ։ Մարզպետը լուրերի թղթակցի հետ զրույցում ընդգծել է 26 ծրագրի շահագործումից հետո Արմավիրի գյուղական համայնքներում այլևս չի մնա մանկապարտեզի հերթին սպասող երեխա։ Շատ ամուր մանկապարտեզ են էլ մեր համար, մեր գյուղի համար։ Զարթոնքցիներն իրենց համայնքի մանկապարտեզն իրենց ձեռքով են կառուցում։ Բոլորն էլ գործի վարպետներ են, Ռուսաստանում շենքշինություններ են կանգնեցրել։ Համավարակի պատճառով չկարողացան մեկնել արտագնա աշխատանքի։ Լավ է, որ սուբվենցիոն ծրագիրը նաև իրենց գյուղ մտավ։ Տղամարդկանց աշխատանք տվեց երեխաներին պարտեզ ունենալու շոշափելի հեռանկար։ Ներկա պահին ու մենք շինարարական աշխատանք ավարտել ենք բետոնացման ծածկի աշխատանքները ու սկսում ենք տանիքի մոնտաժման կոնստրուկտիվ մոնտաժման փուլը։ Մանկապարտեզը կառուցվում է պետության եւ համայնքի 50% մասնակցությամբ։ Կորոնավիրուսն ու պատերազմը փոքրինչ դանդաղեցրին շինարարության ընթացքը, բայց կռիվ գնացած տղամարդիկ վերադարձան ու անցան գործի։ Երբևէ մանկապարտեզ չունեցած գյուղում բոլորը դրա շահագործմանն են սպասում։ 21 թվին մենք աշխատենք միջև գարնան վերջը ավարտենք առաջի փուլը, նրանից հետո միջև տարեվերջ ավարտենք երկրորդ փուլը։ Գումարի խնդիր չկա մեր կողմից, կառավարությունն էլ իր աջակցությունը կանի գումարի տեսքով ու կունենան գեղեցիկ մանկապարտեզ։ 8-ից 10 աշխատատեղ կբացվի, ցանկացողներն արդեն մրցույթի հերթում են։ Մի բան էլ իմ կողմից ես անեմ, էլի որ զգամ իմ երեխան գալիս է մանկապարտեզ, հաճախում է մանկապարտեզ, որպեսզի լավ լինի։ Այս մանկապարտեզն էլ Արաքս գյուղում է, այստեղ եւս համայնքի տղամարդիկ են աշխատում։ Ի տարբերություն Զարթոնքի, Արաքսում պարտեզ եղել է, բայց սովետի փլուզումից հետո չի գործել։ Պետության եւ համայնքի միջոցներով այստեղ էլ ամրացրել են շենքը, վերակառուցել, թեթևակի փոփոխություններ արել։ Սա խոհանոցն է, փոքր խոհանոց է։ Ամեն խմբասենյակ առանձին խոհանոց կունենա, 4 բաց պատշգամբներն էլ հնարավորություն կտան տաք օրերին պարապմունքներն անցկացնել մաքուր օդում։ Առաջին փուլի աշխատանքներն ավարտվել են, շինարարները վստահ են, ամուր շենք են հանձնելու։ Մինչև 10 բալ պետք է որ դիմանա, հաստատ կդիմանա։ Ջերուսման համակարգել են տեղադրել, բայց գազ չունեն, որ շենքը տաքացնեն։ Միջև գյուղի գազիֆիկացման հարցը լուծելը այլընտրանքային տարբերակներ կկիրառեն, իսկ պարտեզի գույքը կգնեն համայնքի միջոցներով։ Մոտ 80 երեխայի համար նախատեսվում է մանկապարտեզը շահագործման։ Մայիսի վերջ ամբողջությամբ բարեկարգման աշխատանքները բակել կվերջացնենք, երևի արդեն սեպտեմբերից կսկսենք կահավորել ու աշխատել։ Մարզում վերջին 2 տարում նախակրթական հաստատությունների կառուցման եւ վերակառուցման 26 ծրագիր է հաստատվել։ Մանկապարտեզների մի մասն արդեն շահագործվում են, մյուսները կառուցման ընթացքի մեջ են։ Այս պահին մանկապարտեզի կառուցման ծրագիր ունենք Կարևաշատում, Զարթոնքում, Գայ համայնքում,
նաև ունենք նախակրթարանների, այսինքն դպրոցների փաստացի մանկապարտեզներ, որոնք որ գտնվում են դպրոցներում նախակրթարանների ծրագիր, որից 8-ը արդեն ավարտվել են եւ դեռ մի քանիսը պետք է շարունակվեն 2021 թվականին։ 26 մանկապարտեզների շահագործմամբ մարզի գյուղական համայնքներում այդ հարցը կփակվի։ Հարյուրավոր գյուղաբնակ երեխաներ անհամբեր սպասում են մանկապարտեզ հաճախելուն։ Հայկուշ Ասլանյան, Ռոմիկ Ռոմանոսյան, լուրեր։ Այժմի համար այսքանը, մեր հաջորդ թողարկումը ուղիղ ժամը 13-ին է։ Մինչև այդ ժամը։